Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Հեռախոսազրույց է տեղ ունեցել Ադրբիջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի և Հյուսիսային Մակեդոնիայի արտաքին գործերի նախարար, Եվրոպայման Վտանգության և Համագործակցության կազմակերպության ներկայիս նախագահ Բոյար Օսմանիի միջև։ Ադրբիջանի արտգործնախարարության հաղորդակցության մեջ նշվում է, որ հերախոսազրույցի ընթացքում քննարկվել են ԵՀԱԿ-ի շրջանակներում համագործակցության հարցեր, Ադրբիջանի և Հյուսիսային Մակեդոնիայի միջև երկկողմ և բազմակողմ համագործակցության օրակարգը, Ադրբիջանը հայկական խաղաղ գործընթացը և տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Ջեհուն Բայրամովը նշել է, որ Ադրբիջանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ Հայաստանի աջող սադրանքները կոչված են խոչընդոտելու խաղաղ գործընթացի առաջընթացին։ Մասնավորապես նշվել է, որ Լաչինի սահմանային անցակետի նկատմամբ Հայաստանի կողմից իրականացվող սադրանքները, որոնք սպառնում են տարածաշրջանում ապրող հայերին վերաինտեգրելու ջանքերին, ցույց են տալիս, որ այդ երկիրը շագրգրված չէ խաղաղ գործընթացով։ Նախարարը հավելել է, որ Ադրբիջանի կողմից առաջարկված Աղդամ Խանքենդի ճանապարհից հայտնակիչների կարիքները հոգալու համար օգտագործելուց հրաժարվելը վկայում է, որ հարցը ոչ թե մարդասիրական բնույթ է կրում, ինչպես ներկայացնում է Հայաստանը, այլ քաղաքական։ Հերախոսազրույցի ընթացքում մտքերի փոխանակություն է տեղի ունեցել նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Հեյդար Ալիևի անվան ռազմական ինստիտուտի ուսումնական պլանի և ծրագրի համաձայն գործնական պարապմունքներ են անցկացվում ճամբարին մասնակցող կուրսանտների ներգրավմամբ։ Ինչպես հայտնում է պաշտպանական գերատեսչությունը, պարապմունքների ընթացքում իրականացվել են այնպիսի առաջադրանքներ, ինչպիսիք են ազիմուտների երկայնքով տեղաշարժը, տարածքների մաքրումը ականներից և չպայթած զինամթերքից, պայմանական հակառակորդի դարանակալում և ոչնչացում։ Ճամբարային հավաքի ժամանակ վարժությունների կատարելիս հիմնական ուշադրությունը դարձվում է կուրսանտների գործնական և մարտական հմտությունների կատարելագործմանը։ Ադրբիջանը շարունակում է մարդասիրական օգնություն ցուցաբերել Ուկրաինային։ Ես շնորհակալություն եմ հայտնում Ադրբիջանի պետությանը և նախագահ Իլհամ Ալիևին այս աջակցության համար։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի ներքին գործերի փոխնախարար Բոգդան Դրապյատին, այդ երկրում Ադրբիջանի դեսպան Սեյմուր Մարտալիևի հետ հանդիպմանը։ Ուկրաինան բարձր է գնահատում Ադրբիջանի օգնությունը, սա մեր հարաբերությունների ռազմավարական բնույթի ևս մեկ ցուցիչ է, ասել է Բոգդան Դրապյատին։ Սեյմուր Մարտալիևը խոսելով մարդասիրական օգնության մասին նշել է, որ Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևը կարգադրություն է ստորագրել Ուկրաինային էլեկտրասարքավորումների համար 7.6 միլիոն դոլար հատկացնելու մասին։ Մոտ ժամանակներս Ուկրաինան կստանա գեներատորներ և տրանսֆորմատորներ։ Ադրբիջանը կշարունակի Ուկրաինային մարդասիրական օգնություն ցուցաբերել և ընդլայնել այն։ Մինսկում ընթանում են ԱՊՀ երկրների երկրորդ խաղերի բռնցքամարտի մրցումները։ Ադրբիջանցի բռնցքամարտիկներն այսօր անցկացրել են կիսաեզրափակիչ մենամարտեր։ Մագոմեդ Ալի Գասմզադեն, Ֆարհադ Շեյդայևը և Զիա Հասանովը հաղթանակ են տոնել և դուրս եկել եզրափակիչ։ Իսկ Օմար Ասլանովն և Ասլան Գուլիևը բավարարվել են բրոնզե մեդալով։ Ադրբիջանի պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը ցավակցություն է հայտնել Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերին։ Ցավակցական ուղերձում ասվում է. «Խորապես վշտացած եմ թուրքական փարապանց բանակի զինծառայողների մահվան և վիրավորվելու լուրով այն տարածաշրջանում, որտեղ իրականացվում են Փենջե-Քիլիթ հակահաբեկչական գործողությունները, ահաբեկչական սպառնալիքը վերացնելու և քաղաքացիական բնակչությանը պաշտպանելու նպատակով»։ Ձեր վիշտը մեր վիշտն է, թող Ալլահը լուսավորի զոհված զինծառայողների հոգիները, մենք կիսում ենք նրանց հարազատների վիշտը, մեր խորին ցավակցություն ենք հայտնում նրանց ընտանիքներին, իսկ բոլոր վիրավորներին մաղթում ենք ապաքինում»։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, քամին հարավ արևելյան,
Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 24-28, ցերեկը 35-39 աստիճան տաքություն։ Որոշ տեղերում օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 41-42 աստիճան։ Ադրբիջանի մարզերում կդիտվի հիմնականում առանձտեղումների եղանակ։ Սակայն ցերեկը որոշ լեռնային շրջաններում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 23-28, ցերեկը 35-40, որոշ տեղերում 42-44 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 15-20, ցերեկը 28-33 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդում սպասվում է 34-39, Աղդամում, Ֆիզուլիում 39-42, Ջաբրայլում, Զանգիլանում, Կուբաբլիում 35-36, Լաչինում և Քելբաջարում 24-28 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM